Պարոն Ալեքսանյան, ես ուզում էի ձեզանից հետաքրքրվել, ինչպես կվերաբերեք նրան, եթե իմանաք որևէ մեկը լրագրողին հայհոյել է։ Շատ կտխրեմ։ Մհեր Սեդրակյանը հայհոյել է այսօր, դրան ինչպես եք վերաբերում, նաև լրագրողներին հոտ է անվանել։ Հնարավոր չի Մհեր Սեդրակյանը հայհոյել։ Ես չեմ հավատում։ Տեսանյութը չեք տեսել։ Տեսանյութն էլ տեսնեք, կհավատաք, որ հայհոյել, ասում եք չեք հավատում, բայց տեսանյութը առկա է։ Ես չեմ հավատում։ Մեկը չեք հավատա։ Սարքել եք, մի բան սարքել եք, մոնտաժ եք արել։ Մի մոնտաժ արել եք դուք։ Մի բան արել եք։ Պարոն Սարոյան, ձեր գործընկերը Մհեր Սեդրակյանը լրագրողներին վիրավորել է և անգամ հայհոյել է այսօր։ Դրան ինչպես եք վերաբերում։ Խաբոր չեմ ես։ Բայց հայհոյել է, հայհոյանքը լսվում է։ Չէ, Մերը կուլտուրական մարդ է։ Դուք լրագրողներին կվիրավորեիք։ Իր օրինակ ասած կաս, ես ձեզ բան ասած կամ։ Քանի որ հրապարակմանը տեղյակ չեմ, մեկ անգամ ես ձեր խոսքին չհավատալու կամ այսպես ասեմ, հա, որևէ նպատակ չունեմ, բայց ծանոթանամ, այնուհետև խոսենք, որովհետև Բայց այնուամենայնիվ լրագրողներին վիրավորել։ Ընդհանրապես լրագրողներին և առհասարակ ես կարծում եմ, որ չպետք է վիրավորել, նաև պետք է հասկանանք ինչն է խնդիրն եղել, լրագրողը ինչ է ասել, կամ եղել է նման դեպք, չի եղել, պարոն Սեդրակյանը ինչպես է պատասխանել։ Ասել է, այսինչ նախիր է, ես աննորմալ լրագրողների հարցերին չեմ պատասխանում, հայհոյելը չեմ կարող ուղղակի մեջ բերել։ Քննարկմանը կամ մեկնաբանությանը։